Բարև ձեզ իմ սիրելի ընկերներ, ես այսօր ցույց կտամ, թե ինչպես են հավաքում կուբիկ Ռուբիկ 2-2-ի վրա։ Ես երկար ժամանակ վիդեո չէի հանում իմ ալիքում, իսկ հիմա սկսենք արդեն սովորել։ Սկսենք փնտրելուց այն անկյունը, որը ունի սպիտակ, գազարագույն և կանաչ գույներ։ Փնտրենք, մինչև գտանք։ Վերցնենք այնպես, որ այդ մեր անկյունի սպիտակ գույնը նայի ներքևից և սկսենք։ Կփնտրենք գազարագույն կամ կանաչ գույնով կտոր, որի վրա նաև կա սպիտակ։ Իմ աչքի մոտով անցավ գազարագույն և սպիտակը։ Նրան կբերենք մեր ընտրած այն անկյունի, սպիտակ գազարագույն կանաչի գազարագույնի կողքում, այստեղ։ Քանի որ այն ունի գազարագույն և սպիտակ, եթե ունենար կանաչ և սպիտակը, կբերենք կանաչի կողքը, բայց ունի գազարագույն և սպիտակ։ Ասեմ կապ չունի, թե որ գույնն է կանգնում, այդտեղ կարևորը այդ անկյունը, մեր գազարագույն և սպիտակ գույնի անկյունը կանգնի այդ մեր անկյունի գազարագույնի կողքը։ Օրինակ այս դեպքում կապույտ գույնն է, բայց կարևորը այդ անկյունն է։ Կարող է կանգնել օրինակ գազարագույնը, կարող է կանգնել սպիտակը, կապ չունի։ Դնում ենք այդտեղ և անում ենք պիֆպաֆներ այնքան ժամանակ, մինչև այն կանգնի տեղը։ Այսինքն այսպես։ Ով չի հիշում պիֆպաֆները, հիշեցնեմ։ Աջ կողմը վերև, վերևինը ձախ, աջը ներքև, վերևինը հետ ենք վերադարձնում։ Դա աջի պիֆպաֆներ, իսկ հիմա ձախի պիֆպաֆը, հիմա նայեք, ինչպես մենք իմացանք, դրել ենք գազարագույնը, նայենք գազարագույնի այս կողքը կապույտ է, իսկ այս մյուս կողքը կանաչ։ Մենք պետք է գտնենք կապույտ կամ կանաչ գույնով անկյուն, որի վրա կա նաև սպիտակ։ Ես գտա կանաչովը, կանաչ և սպիտակը։ Եվ նրան կպտտեմ այնքան ժամանակ, մինչև այն կանգնի մեր ընտրած կանաչի կողքը։ Իսկ ձախի պիֆպաֆը, քանի որ այն ձախ կողմում է կանգնել, անենք ձախի պիֆպաֆը, ձախը վերև, վերևինը աջ, ձախը ներքև, վերևինը ձախ, ձախը վերև, վերևինը աջ, ձախը ներքև, վերևինը ձախ։ Ինչպես տեսնում ենք, մենք արդեն բոլոր անկյունները դրել ենք, բացի մեկից, այդ մեկը ամենահեշտն է, այսպես պետք է դնենք և հանվաքենք։ Այդ մեկը վերևում կփնտրենք մենք սպիտակ գույնով անկյուն, կբերենք կդնենք չհավաքված անկյունի վերևում, և կանենք պիֆպաֆները այնքան ժամանակ, մինչև այն ճիշտ ձևով կանգնի տեղը։ Կարող է լինել այնպես, որ նա այն վերևում չկա, նշանակում է այն այստեղ ներքևում է, բայց սխալ է պտտած։ Նշանակում է անում ենք պիֆպաֆները, մինչև այն կանգնի տեղը։ Ասեմ նաև մեկ բան։ Երբ օրինակ մեր անկյունը պտտում ենք և լինում է աջ կողմում, անում ենք աջ պիֆպաֆը, երբ լինում է ձախ կողմում, անում ենք ձախ պիֆպաֆը։
Իսկ այսօրվա վիդեոն այսքանն էր։ Կհանդիպենք երկրորդ վերջին մասում։